Mehriban Aliyevan հայտարարել էր Telegram-ի միջոցով, որ ցանկանում է գալ Արցախ եւ մուղամ լսել, եւ Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանն էլ հրավիրել էր Արցախ մուղամ լսելու, սակայն հետո պարզվեց, որ այդպիսի հայտարարություն չի եղել, հայտարարությունը եղել է կեղծ եւ այլն եւ այլն եւ այլն, ի վերջո քաղաքացիներն այդպես էլ չհասկացան, կեղծ էր դա, կեղծ չէր սա, ինչ խնդիր է ձեզ ում մեղքով եւ այլն։ Չէ, քաղաքականը մի կողմ, պարզապես այդ տեղեկացվածությամբ խնդիրը ինչու՞ն է։ Ես չկորացա այն պատճառը, որ քանոր ադրբեջանական բանուներն էր դա տարածել։ Ես գլխանդ ենթադրեցի, որ իրանք մի քանի գլխանի չեն, որ ինչ-որ մի անհայտ աղբյուրից վերցնեն։ Բայց հետո հետքերով չեմ գնացել, թե արդյոք ինչին իրանք այդ Telegram-ը օգտագործել, թե ինչ բանով, այդքան չեմ խորացել, բայց հաստատ տենց շուտ Հաշվում է։ Հա։ Դա գլխերի կտան է, եթե հանկարծակի ավել պակաս մի բան գրեն, դրա համար միգուցե դա փորձել ինչ-որ տենց երկրորդական աղբյուր գործածել։ Բայց լուրջ տենց շատ չեմ գործել, որովհետև այսօր տարբեր տեղերից ինչ-որ սիգնալներ են գցում դաշտ, տեսնելու դրանց վրա արձագանքներ են։ Զոնդաժ։ Հա, կարծում եմ այդ զոնդաժը